Մելանտե ապրանքանիշը ներկայացնող Սաթենկար սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը Հայաստանյան տրիկոտաժի շուկայի մտել 2002 թվականին և վաղուց արդեն իր ուրույն տեղն ունի այնտեղ։ Տալով միայն բարձրակ արտադրանք, ընկերությունը շահել է ամենակարևորը՝ իր հաճախորդների վստահությունը։ Մելանտե ընկերությունը շուկայում է արդեն շուրջ 12 տարի։ Տարիների ընթացքում մենք ունեցել ենք շատ մեծ ձեռքբերումներ։ Այսօր մենք մեր սպառողին արդեն ներկայանում ենք շուրջ 300-400 տեսակ արտադրանքով, բարձր որակով, յուրահատուկ գործվածքներով, որոնք էկոլոգիապես մաքուր են, ներկված են հատուկ ներկերով, որոնք ինչպես մանուկներին, այնպես էլ մեծերի համար անվտանգ են։ Ամեն օր աշխատում ենք ավելի լավ որակով ներկայանալ հայ սպառողին, փորձում ենք անընդհատ բարելավել և տեխնիկական զինվածության առումով, և կտորների որակի և կարի որակի առումով։ Մենք իհարկե որակապես ոչինչով չենք զիջում դրսից ներկրված ապրանքին, և դեռ ավելին ես կասեի, որ հայկական արտադրողները շատ ավելի լավ որակով են ներկայանում իրենց սպառողներին։ Ընկերության արտադրանքի ողջ տեսականին ստեղծվում է միայն բարձրորակ, էկոլոգիապես մաքուր և որակյալ բամբակյա գործվածքներից, ինչը թույլ է տալիս հարմարավետություն զգալ ու հաճելի տրամադրություն ունենալ տարվա բոլոր եղանակներին։ Հատուկ մշակման ենթարկված գործվածքները ժամանակի ընթացքում պահպանում են ոչ միայն իրենց որակական հատկանիշները, այլ նաև գունային անկրկնելի պայծառ երանգները։ Մելանտեն մանուկների համար ունի շատ լայն գունագեղ ընտրություն։ Սկսած նորածնային հասակից մինչև 12 տարեկան մենք մեր փոքրիկ սպառողներին առաջարկում ենք շատ գունագեղ գեղեցիկ հագուստներ։ Մենք մտածում ենք ամեն ինչի մասին, և կարի որակի, և մայրիկների հարմարավետության, և իհարկե ամենակարևորը մեր բալիկների առողջության և հարմարավետության մասին։ Տեխնիկապես լիովին ապահոված արտադրությունը հնարավորություն է տալիս հաճախակի թարմացնել Մելանտեի տեսականին և հաճախորդներին ներկայանալ նոր գույներով ու մոդելներով։ Նոր մոդելների մշակման ժամանակ հաշվի են առնվում տրիկոտաժի արտադրության բնագավառում առկա դիզայներական վերջին մշակումները, ինչպես նաև սպառողների կողմից ներկայացվող պահանջները։ Մելանտեն ընդունում է նաև պատվերներ կատարում բարձրորակ գունավոր տպագրություն արտադրանքի վրա, ինչպես նաև ասեղնագործություն շապիկների վրա։ Արդեն 4-5 տարի է Մելանտե ընկերությունը մշակել է արտադրական նոր գիծ, կորպորատիվ արտահագուստի արտադրությունն է։ Մենք ունենք բավականին լայն սպառողների ցանց, որոնք իրենց արտահագուստի արտադրությունը վստահում են հենց մեր ընկերությանը։ Փորձում ենք այդ առումով ավելի լուրջ քայլերի դիմել, ավելի ընդլայնել արտադրությունը։ Վերնահագուստ, ներքնազգեստ, գիշերազգեստ, նորածինների, երեխաների, դեռահասների համար։ Մելանտեի հագուստի հարուստ տեսականին հունիսի 8-ից 10-ը ներկայացված էր Երևանում անցկացված Մանկության աշխարհ էքսպո 2014-ին։ Մելանտեի արտադրանքը գնահատողներն այդ օրը առիթ ունեին մոտիկի ծանոթանալու ոչ միայն ընկերության արտադրանքի, այլ նաև արտադրական չափանիշների հետ։ Քանակը մեզ մոտ բավականին շատ է, ես նշեմ, որ մի քանի տարի առաջ Մելանտե ընկերությունը արժանացավ որակի ոսկե մեդալի, նաև Պանարմենյան ցուցահանդեսների ենք մասնակցում, և գրեթե յուրաքանչյուր տարի մասնակցում ենք մանկական էքսպո ցուցահանդեսներին։ Մելանտե ֆիրմայի արտադրանքի տեսականին կարելի է ձեռք բերել Երևան քաղաքի Ամիրյան 13, Տիգրան Մեծի 20 հասցեների խանութներում, ինչպես նաև Կարապետ Ուրնեցու 59 կոտորակին հասցեում գտնվող Մելանտե ֆիրմայի խանութից։